Ստուգել միավը առանց բժշկական հաստատություն այցելելու։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ՄԱԿ-ի աջակցությամբ Հայաստանը բերել միավի ինքնատեստավորման սարքեր, որոնք կարելի անվճար ստանալ հիմնադրամի գրասենյակներից։ Ծրագրի հիմնական նպատակն է իրազեկել մեր հասարակությանը, արդեն ծրագրի շրջանակներում 2700 մարդ իրազեկվել է։ Ինքնատեստավորումը հնարավորություն կտա արագ հայտնաբերել վարակը, շուտ դիմել օգնության և կանխել տարածումը։ Սարքի հետ տրվում է նաև ինքնատեստավորում անցնելու հրահանգներն ու բժշկական անհրաժեշտ նյութերը։ Ուղեցույցը հայերեն, բավական պարզ։ Բացի կոմիքսներից ամեն ինչ կա։ Առաջին ինքնատեստավորվողը առողջապահության նախարարն է։ Ուղղակի սահմանով ինքը պետք է ճակի։ Մատին այդ մի փոքր ուժը։ Լևոն Ալթունյանը ճշգրիտ կատարում է ուղեցույցի բոլոր հրահանգները։ Արյունը լցնում է փոքրիկ սրվակի մեջ, 4 անգամ թափահարում և տեղափոխում տեստավորման սարքի մեջ։ Մեկ կետը վկայում է թեստի պատասխանը բացասական է, նախարարը վարակագիր չէ։ Իսկ ուրա կետը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը սարքերն անվճար կտրամադրի նաև արցախցիներին։ Ինքնատեստավորման սարքերը կլինեն նաև ազատ վաճառքում։ Վիտալի Գրիգորյան, Ալբերտ Գալստյան, ԺԱՄ լրատվական։